Բարև ձեզ։ Հիմա եթե կարողանում ենք, ես ասել եմ, կամ Արտուր Չախյանը դուրս է գալիս, նիստը շարունակվում է, կամ մնում է, նիստը շարունակվում է 21 իրավունք պահանջելու, որ որովհետև ասեմ, որովհետև Արտուր Չախոյանը ի սկզբանե հայտարարություն է արել, որ ինքը ստեղ գալիս է, նիստի հետ որևիցե կապ չունի, այսինքն գալիս էր հերթական սադրանքի, ստացավ այդ սադրանքի պատասխանը, չընդհատեք։ Բայց նա քաղաքացիների հետ եկել է խնդրի հետ Ուրախ եմ, ուրախ եմ, ուրախ եմ։ Ես որպես վարչական շրջանի ղեկավար, քաղաքացիների դիրքորոշման եւ բարձրացրած ձայն հարցի հետ միանշանակ կողմնակից եմ, ասել եմ ձեր բակում նաեւ։ Ասել եմ, արել, ասել եմ, անելու եմ ամեն ինչ, որ լինի ձեր սրտով։ Հիմա էլ եմ վերահաստատում եմ իմ ասածը, բայց քանի որ նորից չլինի երկրորդ սադրանքը, Արտուր Չախոյանը չի կարա լինի ձեր մեջ որոշիչը, հիմա ասում եմ, Արտուր Չախոյանը դուրս է եկել, ես հիմա ասում եմ, շենքի բնակիչները թող հավաքվեն, ես ներողություն եմ խնդրում, որ այսքան հետաձգվեց, երբ որ ձեզանից մեկը, երկուսը կգան կասեն, շենքի բնակիչներն էստեղ են, մենք պատրաստ ենք, չկա բացակա մարդ, ես կշարունակեմ հանրային քննարկումը։ Պակաս մարդ չկա։ 5 րոպեից սկսում եմ։ Բայց դա նորմալ է, որ Ձեր ասածի հետ համաձայն ենք, ինչ ալնելու Արտուրի հետ։ Էս էլ իմանամ։ Արտուրի հետ խոսում են ոստիկանները։ Պարոն Մարգարյան, ձեր հայհոյանքների, վիրավորանքների հետ կապված տեսանյութ ձայնագրություն հրապարակել, դա պաշտոնյային հարիր է, որ թեկուզ քաղաքացու հետ։ Ուրեմն լսեք ինչ եմ ասում, երբ որ դուք կլինեք պաշտոնյա, մի հատ վիժվածք կմտնի ձեր անձնական դաշտ, մի կմտնի ձեր անձնական դաշտ, վիժվածքը հայհոյանք չի։ Կմտնի ձեր անձնական դաշտ եւ վաղը կհասկանաք, ձեր եղբայրը, ձեր ամուսինը իրան ոնց կպահի։ Ես ինձ պահել եմ այնպես, ոնց որ կպահեր յուրաքանչյուր նորմալ հայ մարդ։ Դուք ամեն դեպքում յուրաքանչյուր բնակչի տարածքի բնակչի համար պատասխանատու եք։ Արդեն մանկապարտեզը համարյա կառուցված է։ Ինչու ընթացքը, հա։ Ինչ է նշանակում համարյա կառուցված է։ Այ որ այդ հարցին պատասխանեք, կասեմ։ Այսինքն, դե գրեթե արդեն մանկապարտեզը Ուրեմն եթե մանկապարտեզը գրեթե կառուցված լիներ կամ կառուցված լիներ, մանկապարտեզը արդեն հանձնված կլիներ շահագործման։ Մանկապարտեզը արդեն սկսվել էր աշխատանքը, բայց չի վերահսկվում ընթացքը, որպեսզի Իսկ ո՞վ է ձեզ ասել, որ չի վերահսկվում։ Այդ դեպքում ինչու չի դադարեցվել, եթե խնդիրներ կան, եթե նկատել եք Բայց մենք չենք ընդունել, չէ՞։ Բայց մենք չենք ընդունել, չէ՞, դա արդեն իսկ խնդիր է, չէ՞։ Երբ որ մենք մեր լիազորությունների սահմաններում չենք ընդունել մանկապարտեզը, շինարարի հետ խոսել ենք, ասել ենք, որ կան խնդիրներ, քաղաքապետարանը X գումար, Կան դիմումներ, որ դուք արձանագրել եք խնդիրները ու դիմել եք։ Ես խնդիր արձանագրող չեմ, նորից եմ կրկնում։ Դա իմ իրավասության տակ չի գնում։ Արձանագրվել են խնդիրներ ու Իհարկե արձանագրվել են։ Ես որպես վարչական շրջանի ղեկավար տեղյակ եմ։ Ես որպես վարչական շրջանի ղեկավար շրջայց եմ կատարել այնտեղ։ Երևանի քաղաքապետարանը չի ընդունել, քաղաքապետարանը Ես վարչական շրջանի ղեկավարից բացի լինելուց վարչական շրջանի ղեկավար, նաև տղա եմ։ Բայց դե ամեն Վարչական շրջանի ղեկավարին երբ որ գալիս են, հայհոյում են ու անվայել պահվածք են դրսևորում, այո, կարծում եմ ճիշտ եմ։